Arăș bine. A, արդեն սենց գլխով դար է իտալիես մասով, այդ վաղտ արդնացա, հետո դուրց հանեցին տեղից։ Իրան ամիջապես հանել են, սկորով տարել են, ես իրան մաման եմ։ Իրան մենք շուտ ենք ուղարկել, ինքը ոչ մի բան չի տեսել։ Եվ դուք ինչ եք տեսել, եթե քնած չեք եղել, որտեղ նշվում է, որ քնած քնալս ենք եղել։ Իսկ միջև վթարը վարորդի պահվածքում, այսինքն վթարի ժամանակ, միջև ձեր քնելը վարորդի պահվածքում, տարօրինակ ինչ որ բան նկատել եք, նշվում է, որ ինչ որ նյարդային էր, շատ նյարդային վարորդ էր։ Ինքնազգացողությունը գուցե վատ է եղել, որտեղ նշվում է, որ կարծես թե վարկած կա, որ դեղեր է օգտագործել, այն օգտագործում էր անթատ, շատ էր օգտագործում։ Դուք տեսել եք դեղը խնալուց տեսել եմ։ Երեխայի հետ կապված խնդիրներ առողջական չեն լինելու հիմա։ Ամեն ինչ լավ է, ամեն ինչ այնտեղ նայել են, ամեն ինչ պետք է արել են, դուրս են գրել, ծնոտն են վիրահատել։ Ծնոտը մեկել մեկ հիշ տակ է այսպես մասին։ Հիմա ոնց ես զգում քեզ։ Լավ։ Քանի տարեկան։ 11։ Կենտրոնը գրել։ Արդ ես հարավածի ցայնը լսելով արտնացա։ Իշխոր ռում տրակտորներին կողքես։ Ոչ մի բան չեմ հիշում, ժողովրդի ճիչ։ Դուք ինչ վնասվածք եք ստացել։ Գլխից վնասվածք, ոդիս, թիկունքիս։ Ձեզ ինչպես եք զգում եւ ինչ եք հիշում, հա։ Չեմ ուզում հիշեմ։ Չեմ ուզում հիշեմ։ Քնած եք եղել թե։ Քնած եմ եղել։ Քնած եմ եղել։ Վարորդի պահվածքում որևէ կասկածելի բան միջ քնելը տեսել եք, այսինքն տարօրինակ էր իրեն պահում, նշվում է, որ կարծես թե պահում էր տարօրինակը։ Բոլորը քնած են։ Բոլորը քնած են, ժամը 4-ի մոտ է, 4։ Այսինքն Արթուն մարդ փոթորացած է։ Արդեն խփած։ Սա իրավիճակը ժողովրդը լսված։ Եղանակային պայմանները նորմալ է։ Հա։ Լրիվ նորմալ էր, լրիվ շատ լավ էր, գոհենք ընդդեի ժողովրդից։ Ձեր միջև քնելը որևէ տարօրինակ բան նկատել եք վարորդի պահվածքում։ Ոչ մի բան, ոչ մի բան, ոչ մի բան։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը, տրանսպորտի և կապի, ինչպես նաև առողջապահության նախարարությունները հերթապահություն էին սահմանել մեր հայրենակիցներին դիմավորելու համար։ Ինչպես գիտեք, ռուսաստանային ինքնաթիռով տեղափոխվեցին վթարի ստուժած մեր հայրենակիցները և այստեղ ստեղծված էր ճգնաժամային կառավարման, հոգեբանական, տեղեկատվական ծառայություններ, առողջապահության նախարարությունը այստեղ էր բերել իր շտապօգնության մեքենաները, տրանսպորտի ու կապի նախարարությունը, որի նախարարը հենց այստեղ էր ինքը, այստեղ էր բերել միկրոավտոբուսներ մարդկանց տեղափոխելու համար և դիմավորեցինք, մարդկանց հաշվառեցինք, ճշտեցինք կարիքները, իրենց նշեցինք, թե իրենց համար ինչ է պայմաններն այստեղ և դիմավորեցինք նրանց ու ճանապարհեցինք իրենց տներով։ Քանիսն են հիվանդանոց տեղափոխվել, ինչ անհրաժեշտ միջոցառումներ են ձեռնարկվելու հետագա արդեն բուժման համար եւ որպեսզի բարդություններ չլինեն։ Հետագա քայլերը հիմա նախև առաջ հիվանդանոցում առաջին օգնությունը ցույց կտան, ով որ կարիք ունենա կմնա հիվանդանոցում, ով չէ կուղեկցենք տուն բոլորին եւ ընթացքում հանձնաժողովը մենք կորոշենք թե ինչքան չափով ենք իրենց ինչ գումար կվճարենք։ Պարոն նախարար, դուք նաև ասացիք, որ պետք է օրենսդրական կարգավորումները, հա, խորհրդարանը արագացնի, որովհետև ըստ էության նախագիծը խորհրդարանում է։ Այդ մասով ինչ քայլեր են ձեռնարկելու։ Գիտեք, առաջարկությամբ պիտի հանդես գաք, որպեսզի արագացնի։ Չէ, այսօր այդ օրը չի, բոլորս էլ տեսանք մարդկանց վիճակը, բոլորս էլ հուզվում ենք։ Եկեք այսօր թեմաներով չխոսենք։ Դե Տուլայի դեպքերից հետո էլ նույն վիճակներ, նույն հուզմունքը կա։ Կարող ենք վաղը մյուս օրը խոսենք, բայց այսօր հենց ըստ տպավորություններից հետո մի քիչ դժվար է էլի խոսել։